Քրեական ոստիկանության կոռուպցիոն եւ տնտեսական հանցագործությունների դեմ պայքարի վարչությունում օպերատիվ տեղեկություններ էին ստացվել, որ Երևանի Սայաթնովա փողոցում գործող ժամանցի վայրերից մեկում առանց պետական գրանցման ու հատուկ թույլտվության լիցենզիայի կազմակերպվում են պոկեր տեսակի շահումով կենթանի խաղեր։ Բացի այդ, տեղեկություն է ստացվել, որ ապօրինի խաղատանը թմրամիջոցներ են շրջանառվում։ Տվյալների հիման վրա ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզվել է, որ շահումով խաղերը պարբերաբար կազմակերպվել են այս տարվա հուլիսից, որոնց ընթացքում վաճառել են 500, 1000, 5000 և 10000 դրամին համարժեք խաղաքարեր ու վարձու խաղարկողների միջոցով մասնակիցների շահումներից կատարել են որոշակի տոկոսի չափով գանձումներ։ Ապօրինության հետևանքով միայն պետտուրքի մասով պետությանը պատճառվել է առանձնապես խոշոր չափերի 5 միլիարդ 500 միլիոն դրամի վնաս։ Հուլիսի 7-ին Քրեական ոստիկանության գլխավոր վարչություն բերման են ենթարկվել ապօրինի խաղատան շուրջ 1 տասնյակ խաղացողներն ու աշխատակիցները։ Կատարվել են զննություններ, բացի խաղատնային պարագաներից սրահում և բերման ենթարկված անձանց մոտից հայտնաբերվել և վերցվել են օգտագործված կաթուցիչներ մարիխուանայի նմանվող դեղնականաչավուն զանգվածի հետքերով։ Փաստի առթիվ կոռուպցիոն և տնտեսական հանցագործությունների դեմ պայքարի վարչությունում հարուցվել է քրեական գործ, որն ուղարկվել է Պետեկամուտների կոմիտեի քննչական վարչություն։ Ծանուցում, ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։